Շաքրում Մեկ ժամանակամ կելնի մեկ թագավորը Տղա չունենար Մեկ դավրեշëm կգա ինոր տուն Դավրեշ ասաց Թագավոր ես խասկցեր եմ դու տղա չունիս Ես իմ պես պարիք մինեմ որ աստված քե տղեմ տա Որ 7 տարին թմմի դու օրըմ տտաս տանիմզի Կասա դավրեշ Ոդա եղիմ ջանին Որ դու ինպես պարիք մանես Զի տղամ եղի 7 տարուց ետ կաս Ես տամ արիս երթաս Դավրեշ դիլ մեկ խնձոր կխանա Չրա Չիրիմ տա թագավարին մեկ կնգան Դավրեշ կթոնի կերթա Աստվածութեն ենոր մեկ տղեմ կտա 7 տարի կմնա դավրեշ կգա Կասա թագավոր ժամանակնա տղեն տուր արնեմ երթամ Թագավոր չուզեր տալ Բայց խոսք հատվեր չուզեր խոսքից ետ տարնա Կասա հայդե արտար Դավրեշ տղեն կարնի կերթա մեկ սար Քարիմ հարեջ Էդ քարի վերեն մեկ տուրմ կպացվի Տեսնա տուն կա քարի մեջ Մեկ ճրակում կվարվի էդ տան մեջ Տան երկու կշտներն էլ կան անթիկա քարեր Դավրեշն էլ տղին կպատվիրա կասա Կերթաս են ճրակ կարես կգաս Չպշքիս ենա քարեր Ձեր չտաս հինեմ Տղեն կերթա ճրակ կարի Ամա տղայա Ձեր կտա քարեր Քանիմ քար կարի կգա Եբ քարեր կլցա ջեբ Էդ տուր կփակվի վերեն Դավրեշ կփախի կերթա Տղեն էլ շատ կլա ենտեղ Ինարքուն կտանի կմնա ենտեղ Տղեն որ կքնի ուրտակ կծակվի գետին Տղեն կնգի վր ջրուն Ջուր կարնի կերթա տղային կետնի տակ վեր Կտանի մեկ հաղբուր վեր կխանա տուս Տղեն անոթի ծարավ ընտեղրանք շատ կլա կան կգա Մեկ խովիվեմ են կողմեն ուղ չար կպերա Խովիվեն տղային կարի կերթա Խաս կկերթուցա, կատ կկերթուցա կտանի տուն Ուր կնգան կասա Էսա տղեն սար կնդերեմ Լավ կշախես կպախես Խովիվն էլ կերթա ուղ չրի խետ Տղեն ու կնիկ կմնան տուն Տղեն կտիսնա խովվի տուն Եշ մրո ըտա Կասա մայրիկ արենա քարեր Դարձախա փարեմպեր մե ջուլպան կարինք Կնիկ քարեր կարի կերթա 40 օր ծախա Կերթա մեկ վաճառականին կասա Էսա քարեր չսարնի Կասա կարի մայրիկ կինն ինչա Կասա դու գիտես Կասա Մայրիկ, մեկ քարին 10 ոսկի տամ Կնիկ կասա Աղա, վրզի մը ծծխա Ես քու ծծխելատեղ չեմ Կասա Քե 20 ոսկի տամ Ասաց Դե վրզի մի խնդա Կարիս ար, չէ, խոթող ես երթամ Ասավ Քեզի տամ 40 ոսկի Կնիկ կասա Դե դու տիսնանք Մարդն կտա 40 ոսկին, կնիկն կարի հուր փարեն կտառնա տուն Տղին կասա Մեկ քար ծախեցի 40 ոսկի Էլ չգիտիմ թուջար ծուր էր թե քար կաժեր Տղեն կասա Օրիդ պեսա Ինա մեկ էլ քարերն էլ ծախա Փարեն տանք տուն շինենք Իմ խեր թղչեղի խովիվ թգատուն Կնիկն էլ ենոր մարդուն կասա Մեր տղին մոտ քար կա Մեկ քար ծախեցի 40 ոսկի Խովովութեն մեն էր Արի երթանք քարեր ծախենք Մեր տներ շինենք Խովիվ կգա տուն
Տղին կասա. «Էդ քարերուց շատ կա քու հետ»։ Կասա. «Խա, 10-15 քար կա իմ հետ»։ Տղին կասա. «Դե 3-4 խատմել տուր, տանենք ծախենք»։ Տղեն 4 խատմել կտա։ Հովիվն էլ կասա. «Արի երթանք զի շանս տուր, թե են թուջար վանա, որ դու ինոր քար ծախեցիր»։ Կնիկ կտանի, թուջրի դուքան շանս կտա։ Մարդն էլ կերթա ինոր մոտ, քարմ շանս կտա, կասա. «Էսա քար չսարնի»։ Կասա. «Կարնիմ, ընչի չեմ առնի»։ Խովում կասա. «Թե շատ ունիս, էտա քարերուց պե, քե հևեր կին կտամ, մեկը 50-60 ոսկու կարիմ»։ Հովիվ կհիմնա, թե սա քարեր, լավ քարեր, հևեր կին կասա։ Կասա. «Մեկ քարին օր խարիր ոսկի տաս, կպերեմ, չտաս չեմ պիրե»։ Ինտեղ 2 քար կտա, կարի 2 խարիր ոսկին կգա տուն։ Կգա ենուար շինութեն կշինա, լավ հագուստներ կարի տղին հուր, ճրակն էլ օր հիրիկուն կվարվի, 4 մարդ ճրակի կշտներ կնստին, դիվան կինեն զրուց կտա։ Ամեն օրն էլ խլիսուն, էտա ճրակի տեղ 15 ոսկի կտնեն, ասենք թե պար աներևուտ բան են։ Վերջ, էդ խովիվ շատ կզանգնա, խանութ կպրնա։ 1 տարիմ 2 տղեն կմնա էդ տեղ, կապրվեն իրարու հետ։ Օրեմ տղեն կասա. «Ես դիրթամ իմ հայրերիք»։ Կելնի, հուր ճրակ կարնի, կտա ուր ճամբաղ կերթա։ Կերթա ճամբաղ, կտիսնա օր 1 մարդը, մերու կա, 2 մարդ էլ, կապեցկած էտա մերուկի ոտքեր, կքաշեն, կտանեն տեն ու կպերեն, կչարչրեն։ Տղեն կխարցնա. «Մեղ կա, ընչի էդպես կենեք»։ Կասեն. «Մե պարակ էր էսոր վերեն, չի տուր, մկա որ մերերա կչարչրենք պարի փոխարեն»։ Կասա. «Ես իտուր պարեն տամ, արեք կացեք, էդ մարդ խորեք»։ Կխանա, ըտոնց պարեն կտա։ Ոսկի մել կտա, կասի. «Ես էլ ձեր իրավունք, տարեք զեդ մարդ խորեք»։ Կտա փուրել, ուր ճամբաղ կպրնա կերթա։ Կերթա, կտեսնա օր 1 տեղ, էդպես մերուկ մարդըմ կչարչրին։ Ինոանքել հուրենց պարի խամար կչարչրեն էտա ճանտակ։ Տղեն ինոանց պարեն կտա, ոսկի մել կտա, իրավունք, կասա. «Տարեք թաղեք»։ Կթոնա հուր ճամբաղ կերթա։ Օր 2 կերթա, կտեսնա օրուր դավրեշ իկով հարեջ։ Ասաց. «Հայ լակոտ, դու վար տեղներ, դու ինչպես քարից էլար»։ Էտել դավրեշին կպատմա ուր կելխու կալած։ Դավրեշն էլ կպրնա, էտուար կտպա, էտա ճրակ ու քարեր մոտեն կարի։ Տղեն օր էտա 2 մերելքեր թաղել էր, էտոնց խոգի ինգելնին խրիշտակ, հիսանի կլախով կգան, դավրեշին կպրնեն, դավրեշին կզանեն, տղի ճրակ պարեք քարեր կարնեն կտան տղին։ Տղեն էլմ ճամբաղ կնգնի կերթա։ Կերթա կխասնի հուրխոր քաղաք, ուրխոր տան հարեջ կկայնի։ Ծառաներ կտեսնին, կգան տղեն կարնեն կերթան տուն։ Ինուար խեր մարախից խիվնցերա, որ տղեն կտեսնա, կլավանա։ Տղեն էլ 1 քանիմ ժամանակ կմնա ինտեղ։ Խեր կասա. «Իմ տղեն պտի կարգեմ»։ Կկանչա հուր ոզիրներում, կասա. «Որ աղջիկ լավա, պիրեմ իմ տղին»։ Տղեն ընոնց շանց տվածին չխավնի։ Խերն էլ տղին կասա. «Էլի կնա քաղքի մեջ, որն օր կխավնիս,
ես ին պիրեմ քե համար։ Կերթա մեյդան, մեկ աղվեսեմ կգա հառեջ։ Աղվես տղային կասա, տղա ինչ կան կգաս։ Տղեն կասա, դու աղվես ես, ինչ գործ ունես ինձ հետ։ Ախար դու ուզի ասա, ես քու սրտի ուզած տամ։ Ես մեկ աղջիկ եմ կան կգամ, տանեմ փսակվիմ։ Կասա, ես քե մեկ աղջիկ եմ շանց կտամ։ Դու կնա, ինա մեյդան վոծար կետին, ասա հաջին աջմադին, ենկա խազար ծեն կնգի կետին, ասա հաջին աջմադին, բրինջի լալա։ Օրին պես ասես, մեկ արաբեմ կելնի քու հառեջ։ Ինուար հմեն ատամ խնձ մարդ հմ կա, ամա դու չվախենաս, ինք է կասա, ինչ հրաման կենես։ Դու ասա, աղվես աֆանդին ենուար սանդուխ կուզեր։ Տղեն կնաց, խասավ մեյդան, վոտ էզար կետին, ասավ, հաջին աջմադին։ Կետնի տկանց խազար ծեն էլավ։ Մեկ էլ ասաց, հաջին աջմադին, բրինջի լալա։ Մեկ էլ տեսավ, արաբ մելավ տուս, ենուար հմեն ատամ խնձ մարդ եմ։ Արաբ ասաց, ինչ կուզես, ասա։ Տղեն ասավ, աղվես աֆանդին հուր սանդուխ կուզա։ Արաբն էլ կուրիսավ, շոտը մեկ սանդուխ մարավ եկավ։ Սանդուխ խնձ ջղարի կութիմա, պալնիսն էլ խնձ թորվան խաչրկատ։ Տղեն արեց էպեր էտուր աղվսուն։ Աղվեսն կութին էտիր կետին, պալնիս էզար վերեն ասաց, ճոչացիր։ Սանդուխ ճոչացավ։ Եղավ մեծ սանդուխ։ Սանդուխ էպած մատնիկ մեխան, սահատ մեխան էտուր տղին։ Ասաց, օր էտի տանես քու խոր մոտ, օր քու խեր կխարցնա, թե էտամատնիկ վանա տվեք է, դու ասա քու ինչ գործնա։ Ձի աղջիկըմ տեսիրեմ, խոխեր եմ վրմատնկներ, առիրեմ, եկիրեմ։ Տղեն արեց եկավ խորտում։ Խերոր տեսավ մատնիկն ու սահատ, ասաց, տղա, եսի որ տեղենա, որի աղջիկն ես ուզեր։ Տղեն ասաց, քու ինչ պետքնա։ Զավակ, չէ ես պիտի հիմանամ, քու աներեշտում որ տեղնա, օր երթանք խարս բերենք։ Տղեն էլ բտացեց, խեղջ կնաց մեյդան։ Աղվես գինա եկավ հառեջ, ասաց, տղա, ընչի ես քու մաղդեների էր կմտացես։ Ասաց, տուզի խապեցիր, իմ խեր աներեշտուն կխարցնա զենե, ես ինչ պատասխան տամ։ Ասաց, էդ խանգիստա։ Գնա մեյդան, ոտ զար կետին, ասա, հաջին աջմադին, իքինջի իլալա, հազար ծեն կնգի կետին, դուս կգա արաբեմ։ Արաբին ասա, թե աղվես աֆանդին կասա, ինպես կոնախ եմ շինեն, որ թագավարի սարեն, ինպես չեղի։ Որ թագավար վաղ տարնի հուր ոզիրներ, կա մսաֆր։ Հայթոններ հազրին, թագավարի մարդեր օր կգան, տանես խանես վերին հոդեք։ Ինպես կերակուլներ տնես հառեջ, որ մեկ կերակուլից իրեք պրտուճ ուտեն, ինչ չանախ փոխեք, չանախ մեր տնեք։ Չալղիկ, խաղասուկներ պատրաստեք, օրինանք չում հիրիկուն նստին, չգիտնան, թե մեկ սահաթա նստած թեկես։ Տղեն կենաց։ Ոտ էզարկետին արաբ էլավ հառեջ, աղվսու խաբերներ արաբին ասաց։ Արաբ տղի հարճվեն կուրուսավ, հրաման էրած, էդպես կոնախ եմ շինվավ։ Տղեն եկավ տուն, խորասաց, քու ոզիրքեր, քու մարդեր, որ նոր ունիս, առերթանք զիաֆատ իմ աներոշտում։ Թագավարն էլ, ուր ոզիրքեր հավաքեց, առավ կնաց։ Կնաց մեյդանի կելող, տեսավ որ շին լկում կա, ինուար սորից հավերի լավ։ Այթոններով եկան հարճևներ, առան տարան ներս, կիրակուլներ պատրաստեցին, ամեն չանախից իրեք պրտուճ ուտեն,
Տինան օր չանախներ կփոխփխեն, ուրիշ կերակուլ կպիրան ինոնց հարեջ։ Չալխիկ, մուզուկեք, ամբեն կողմեն կչալեն, տեսան հիրիկուն եկած, չիմացան թե սահատ մանստած թե կես սահատ։ Հիրիկուն էլան գինա փայթոնով ճամխես չում մեյդնը կելով։ Երբ որ ետ դարձան, թագավար ոզիրքեր զարմացան, թե էս ինչ տուն էր, ինչ թադարուք էր, մեր քաղաքի մեջ իսպես տուն չենք տեսիրեր։ Թագավար ոզիրքերուն ասաց, աջաբեստան լաղաբի անուն ինչ էր, դավթրի մեջ աչքի տես։ Հետոր ոզիրքեր ասին, մեր քաղաքի մեջ իսպես տուն չկիր։ Ասին, տղային խարցնեք, բալքի տղեն գիտնա, խենք ընոր աներոշ տուն, վիր տունա, անուն ինչա։ Տղային խարցնեցին, թե քու աներոջ անուն ինչա, վիր տուն կասին։ Խեղճ տղեն էլ չգիտեր աներոջ անուն։ Յանտան անուն։ Ասին, տղա, դու պետքա գիտնաս, որ մենք պատրաստութեն դիսնանք, իր թանք քեպսակինք։ Տղեն էլ ասավ, լավ, հիրիկուն ծեք ասեմ։ Տղեն էլ խեղճ, մաղդեն իրաց, ես երթամի ինչ ասեմ, ինչ չասեմ, ընչիզի խապեց եսա աղվես։ Տղեն էլ խեղճ սեֆիլ ձերքեր տրեցուած, կենաց մեյդան։ Աղվես եկավ հարեջ։ Աղվես տղին ասաց, ինչ կմտացես ձերքեր տրերես ծոց։ Ասաց, իմ խերզի կխարցնա թեգու աներաշ տան անուն ինչա։ Մեկ հիմանանք, երթանք քու կնիկ պիրենք։ Աղվես ասավ, քու ինչ կորցնա, կենա ասա թե ընոնց խելին պատրաստա, կան արնեն ընոնց խարս երթան, ու շուտ տարցի արի իմ մոտ։ Տղեն էլ կենաց խոր ասաց, դադո քու ինչ կորցնա, քու խելին պատրաստա, կացեք խարս պերեք։ Տղեն էլ տարցավ գնաց մեյդան, աղվես եկավ հարեջ։ Աղվեսուն ասաց, քու ասացներ իմ խորն ասի եկա։ Աղվես տղին ասաց, գնա մեյդան, վատ զար կետին, ասա հաջին աջմադին, խազար ծեն կնգի կետին, ասա հաջին աջմադին, իվ չնջի լալա։ Արաբըմ տուս կելնի, հերեկի արաբ խնձինոր ակժներ չկա, բայց չվախենաս։ Ասա աղվես افանդին կասեր, բարկ խիզա խանն պատրաստեն, քարսուն խատել հուրի փարի խետ, 10 սիվտակ ջլերով, 10 կարմիր ջլերով, 10 կանաչ ջլերով, 10 տեղին ջլերով։ Ասա ու դարձի արի։ Տղեն գնաց, վատ իզար կետին, արաբն էլավ տուս, աղվսու խաբրքեր ասաց ինու ու տղեն ետ դարձավ։ Խոր ասաց, պատրաստա քու խելիք, ար կնա, քու խարս ար արե։ Թագավորն էլ ուր խելիք պատրաստեց առավ ու կնաց։ Կնաց մեյդանի կելող, գինա փայթոններ պիրին, տարան տուն։ Երբ հուրկացին տան մեջ նստան, կերակուլ կերան, մինչև առավոտուն, սազեր զարկին, քեվ ուրախութեներին, առավոտուն խարս բերին ենտեղ, բարկ խիզա խանեմ։ Որ աչքերով մարդ չկանա թամաշայինա, լուս մոտեն կերթա։ Քարսու խատ հուրի փարիքներ օր եկան, առան եկան տուն։ Տղի վերեն պսակեցին, խաղ ու խախտուն ուրախութեն։ Թագավարիկին հուրուզած կղտերով ու խարսնու փարիներով մեկտեղ, նստած կերակուլ կուտեն։ Երբ որ խարս կազումիս կուտա, օսկրներ կթալա հուր թեզնիկ վեր։ Ոզիրի կղտերն էլ աչք կտանետի հետատեսակ կինեն։ Երբ որ խաց կուտեն կպրծին, կելի հուր ձերքեր կլվա խարս, ձերքեր կցանա սենյակի մեջ։ Ինպես որ կցանա, անուշ խոտեմ կնգի էտա մազալ։ Հետ մեկ ոզիրի աղջիկ, են էլ ինպես իրաց։ Երբ որ ինպես իրաց, թեզնիկ վեր թալած օսկրի մեկ, թռավ տպավ թագավարի կնգան կելող կոտրեց։ Շատ ինոնց վերեն ամչցան։
Փեսին էլ աղվես աֆանդին մեկ մորթե ջուլ մատավեր։ Հասերինա խագիր քուջելերու տակ։ Թե մեկըմ քե դուշման եղի, քե չկանա պանիներ։ Խարսնից ծրված ամեն մեկ հուրտեղ կենաց։ Թագավարի տղեն հուր ընկերներով կացին հախպրի վրեն լվացվան։ Թագավարի տղեն հուր ճվերի դուվեր են ու ընկերներ են մուրդ տեսան։ Ասին իսա ինչ բուրթա դու խագիր ես։ Էնել ամոթու էխան հուր մորդ էթալ ոտաս ճամբաղ։ Եբ հորին պես իրաց, էտ արկնիկ հուր պարիքներով, տնեն էլան եղվնիկ, թրան կացին։ Էրթալու ժամանակ տուն ասաց, շակրոյի սիրտ իմ հիտևնա, թգակավ քուվ զիկնդի։ Եբ տղեն էլ տուն եկավ, տեսնա, ուր ոչ կնիկ, ոչ պան, տուն չկա։ Մոր կասա, հուրի իմ կնիկ, դու էր կացին։ Մերն էլ կասա, էղան եղվնիկ կացին։ Տղեն կասա, պամ չասին հեչ։ Կասա, էրթալու ժամանակ ասավ, շակրոյի սիրտ իմ հետևնա, թգակավ քուվ զիկնդի։ Տղեն էլ լավ հիտև կենաց։ Մեն էլ ինգավ տղի հետև կենաց։ Կացին մեկ օրեմ երկու, մեկ սարիմ հարեջ մսաֆր եղան։ Ենտեղ մութն էդու վիրենք տեր, ենտեղն էլ հերմ կա, հերի մեջ մսաֆր մտան։ Մեկ մեծ քարմ կա հերի դուր։ Տղեն էդու ետ մտան հինե։ Չում հիրիկվան սահատ երկսվին, մեր տեսավ օր դև մեկավ։ Տղեն քենու կա։ Դևու մեր փշում զրուցեցին տրան հարեջ։ Մոր սիրտ դևու վերեն ավիրավ։ Մերն էլ դևուն ասաց, արի երթանք տուն, դու էլ մի պես պարկինք։ Դևն ասավ, չէ, ես չեմ գխշնար, կվախենամ քու տղից։ Ասավ, դու դև ես, ենի հիսանա, ինչ կվախենաս, արի երթանք։ Ասավ, չէ, են մարդ օրիսա քարտը վերա ետ, ենի շատ կտրիչ մարդա։ Մեր ասաց, հաբա ինչ ինենք, ինչ շինենք, ես քեզ շատ կսիրեմ։ Ասաց, դու հեսոր կիշեր եղիր սուտ խիվանդ, որ քուլաճ ասա քյա ինչ պիտի, դու էլ ասա, են ասարու հետև խաղողի հեգիմ կա։ Երթաս են սարի հետևու հեգուց խաղող պիրես, ես կժրիմ։ Որ են էլ երթա հեգուց խաղող պիրա, կարմիր դևմ կա ենտեղ։ Հեն դև կգա ասկու տղեն տուտա։ Ես չխոտը կամ ասկե արնի։ Քնան չում խլիսուն։ Խլիսուն մերն էղերա խիվանդն, ծանտր խիվանդ։ Լաչն էլ կասա, ինչ եղավ քե, հելի երթանք, ինչ պիտի, ինչ չպիտի քե։ Մերն էլ ասաց, ես հեսոր երազեմ տեսեր, են ասարի հետև հեգիմ խաղող կա, երթաս են խաղող պիրես, ես կժրիմ, չէ, ես կմերնիմ։ Տղեն էլ էլավ կենաց։ Տեսավ որ սարի հետև հեգիմ խաղող կա, շեն լգբել գո հեգու կելող։ Տղեն կենաց, մեկ աղջիկըմ կանչեց պանջարից, ասաց, դու ո՞ն ես, տարցիր, աստծու սիրուն եղի, քանի կարմիր դև չեք է քեկիրի։ Տղեն ասաց, դու ամտլա չասիր, որ ասիր ես չեմ երթա, էնդև թգա խենք ինչ տենազի։ Մնաց, տղեն էլ նստավ ենտեղ չեկավ։ Տեսավ որ դևմ են կողմեն եկավ, բարդի ծառմ տրեր վեր թիվին, ու ջանդկներ շորեր վեր թիվին կգա։ Դև եբ որ եկավ աստղեն տեսավ հերվանց, ասաց խողացին, հիմա չի չարջվեն հեռացիր, ու մեղքն էլ չնգի ինվիս։ Տղեն էլ ուր տեղեն հիրար չարավ, մնաց նստու։ Դև եկավ խնդ տղին,
Տղեն թուր քաշեց գնաց հառեջ։ Դև փախավ, զինգեթալ խոր քար մառավ վերեն։ Տղեն էլ գնաց թուր մեզար քար կտրեց, էջավ դևու մեջքն էլ կտրեց, երած երկու կտոր։ Դև ասաց. տղա մեկ էլ զար։ Տղեն ասաց. չէ, մարդու դերբ մեկա, քե հիրար տուր։ Դև զինք հիրար էդու, եղավ երկու կտոր, մնաց ուր տեղ։ Տղեն էլ ելավ գնաց աղջկե մոտ, ասավ. դու ինչ աղջիկ ես ըստա։ Աղջիկն էլ ելավ, եկավ տղի գլուխ պագեց, ասաց. ես մեկ հարուստ մարդմու աղջիկ մեմ, դև եկավ զի փախուց, էպե ըստա։ Տղեն ասաց. էլի քե ճամխեմ, գնա քու խոր երկիր։ Աղջիկ ասաց. ես մինակ չեմ գխշնա իրթա, ոտնուվել 10 օրվա ճամբախա։ Տղեն ասավ. դևուն ծի պամ չկա հեսահոդեք։ Ասաց. դևուն երկու ծի կա ենահոդեն։ Եթե կանաս պիրես տուս, գամես, մարդ խեցի երկու սահատ, մարդ կտանեն իմ խոր քաղաք։ Տղեն էլ կնաց, երկու ծին հոդից էխան տուս, գամեց, դևու տնենել ինչ կանդար թոնգոգին բաներ կեն, երկու խուրջի էլից, էդ հալ ծյանքներու կամակ, աղջիկ խեցուց վր մեկ ծիուն, ինք վր մեկ ծիուն, տվին ճամբախ կացին։ Տարավ աղջկե խոր քաղաք, աղջկե խոր տուր պայա եղան։ Աղջկա աղբրներ խեր եկան հառեջ, տարան տուն, խնդացան վրեն։ Տղին ասին. արե մեր աղջիկ տանք քե։ Տղեն ասավ. աղջիկ իմ քուրնա, ես կիրթամ խնդիմ դարդին։ Տղեն ելավ, ծին խեցավ, եկավ։ Եկավ հեգին, խուրջիմ խաղող էլից ու առավ եկավ ենոր մոր մոտ։ Դե որ տեսավ, տղեն գո եկավ, ասավ. էսի որ կարմիր դևու ձեռնեն պրծավ, զոթի տգա զիել տսպանամ։ Մոր ասաց դև. էղի սուտ խիվանդ էլման, որ կասա քե ինչ պիտի, ասա երաս տեսիրեմ, ենա սև սարի հետև մեկ խնձորի ծարմ կա, երթասն խնձորներ պիրես զի, ես կժրեմ։ Որ երթա ենտեղ, ասլան ենոր նոբադար նուր ծակերով, թե ասլան զենի ուտա, թե չէ չարա չեղի են տղի խետ։ Դև կնաց պախ կվավ, տղեն խաղող ետիր մոր հառեջ, մեր խաղող կերավ, գինամախսուս եղավ խիվանդ։ Տղեն էլ ասաց. մարե, քե ինչ պիտիր, ինչ չպիտիր, չժրար տու։ Ասաց. ես երաս տեսիրեմ, ենա սևսարի հետև բաղչա կա, ըն բաղչի մեջ խնձորա, բերես ես ուտեմ օր ժրիմ։ Տղեն ելավ կնաց տեսավ, որ սարի հետև բաղչեմ կա, խնձոր կա մեջ։ Կնաց բաղչի մեջ, տեսավ, որ երկու ասլանի ծակ եկան հառեջ, փաթութվան ոտներ խնդրած կացին բաղչի մեջ։ Տղեն խուրջիմ խնձոր քաղեց, տեսավ, որ ասլան ենտեղեն եկավ, կրակ ոտներուց կթալա։ Ասլան եկավ խնձ տղեն թուր քաշեց, կնաց հառեջ, թուր մեզար ասլանին, գլող չուրվիզն երած երկու տապակ, առավ խնձորն եկավ։ Էտա երկու ասլանի ծակեր հնգան հետև, տղեն էլ առավ եկավ խետ։ Տեսավ, որ տղեն եկավ, ասլանի ծակեր գուխետ, ողեցավ, ասավ. Եսի որ ասլան էլ սպանեց, ծակեր նեպի, ես էլ պամ չեմ կանա ինեմ, իլնեմ թունեմ իրթամ։ Դև լավ տերթեր, մեր ասաց. միրթա, տեսնանք արի ճարեմ կնդնինք եսոր։ Դև ասաց.
Թե կանաս են որ աչքեր խանես, չխո ես գամ, չեղիր, ես չեմ գխշնագամ։ Մեր ասաց, հապա ինչը աչքեր խանեմ, ինչը խինեմ։ Ասաց, ար ենա միլ քու հետ, եբ որ կքնի, թալ աչքեր խան։ Տղեն էլ եկավ տուն, խնձորներ իպե մեր կերավ, ծին էլ տարավ կապեց արածած, ասլանու ծակերն էլ կացին ծիու մոտ։ Գիշեր տղեն քնավ, մեր միլ էթալ զաչքեր էխան։ Խլիսուն մեր էլավ դևուն կանչեց, ասաց, արի, աչքեր խաներեմ, տրերեմ ջիբեր, արի տար, ինչ կինես էրա։ Դևն էլ եկավ, զոտներ պրնեց, տարավ էթալ խորս դղեն։ Դևն ու էնուն մեր կացին էնուանց քեֆի խետ։ Էտա ասլանի ծակերն էլ կիրթան, թե կակավ եղի, թե խած եղի, կթալեն էտա խորվեր դղեն կուտա։ Մեկ քանիմ ժամանակ կմնա իդպես տղեն խորի մեջ։ Մեկ օր տղեն լսավ օրուր կշտեն, խսփստուացմ կգա։ Տղեն ձեր կան ածուց, աղմես ինգավ ուր ձեր, բրնեց զաղվես։ Տղեն ասաց, աղվեսու պոչ բրնեմ, խեմ աղվես ծակն վեր զի չխաներ դուս, հալբատ տեղեմ վերեկերա։ Տղեն աղվեսու պոչ բրնաց, հիտև աղվեսու կիրթա։ Աղվես տարավ, չում սահատ մը ճանապար գետնի տակը վեր, աստեղեն էխան տուս։ Տսու շավեն էզար տղի հերեսն վեր, տղեն ափլպեց գետին, հիմացավ օր տուսնա, զաղվես էթող կենաց։ Մեկ թե օր մերկու, տղեն մնաց ընտեղ նստուկ։ Մեկ օր տղեն լսավ, մեկ բազրգանը մեկավ։ Զանգակից իներ կալաբալղ տվի վրեն կգա։ Բազրգան որ եկավ, ճամբախ վեր տնցներ, տղեն էլ բաշլայեց խաղասել բորալ։ Բազրգանի տերն էլ ասաց, կացեք խենքենա ինչ մարդա նստեր խաղ կասա։ Կացին օր տեսան մեկ կոր ալիլ մարդեմ նստերա ըտեղ։ Կգան բազրգանի մեծին կսեն, թե կոր ալիլ մարդմա նստերա անտեղ։ Բազրգանի մեծ կասա, կացեք պերեք, արին կերթանք մեր խետ, խեղճա մեղքա։ Երթան կպերին, բազրգաններ կերթան, մեկ հաղպրին վերեն էնոանց պերներ կթալեն կնստին ենտեղ։ Բազրգանի մեծ կխարցնա, թե ինչ ա եղեր քու աչքեր, ամլա ենտեղ ինչ կեներ։ Են էլ կպատմա ուր կելխու գալած։ Բազրգան կաչկա ենու ջեպքեր, աչքեր գո ջեպքեր։ Են էլ աչքեր կխանա տնա ուր տեղ։ Տղեն էլ ծեր կտա ուր ջեպ, Են պերած խնձորներուց երկու խատ գո ջեպ թոր մճեր, կխանա։ Թուջար կխարցնա, էտա ինչ խնձորա քու ջեպ, են էլ կպատմա։ Թուջարն էլ կարի, կտնա ջրու մեջ, կկա կղցուցա էտա խնձորներ, կքսա վր աչքերուն, աչքեր կժրի։ Թուջարն էլ տղին կասա, արի կետանեմ իմ խետ։ Տղեն կասա, չեմ իգար, դարդ կազի, կերթամ հիտև իմ դարդին։ Թուջար կերթա, տղեն էլ կելնի, կերթա են հեր, խեմ իմեր ու դև ենտեղն են, թե ենտեղ չեն։ Կերթա օրտեսնի գո երկուսնել ենտեղ հերվերն են։ Դև կելնի օր պախի, տղեն կասա, չէ, մը պախիր, ես կե պան չեմ ինե, դու զի պան չես իրեր։ Դևն էլ կանի ընտեղ։ Տղեն կերթա աստուր կարի, մոր ոտներ ձերքեր կտրա թալա ընտեղ։ Կելի կերթախեմ իմ ծինին չա եղեր։ Կերթա ծիու մոտ կտիսնա օր ծին կապուկա։
Ինուար կապաստեղ, ինքանա ինու կշտներ կան եկեր, որ կետին եղերա թոս, ծին չում ինու ծնգվեր խտվերա մեջ թոզին, էտ ասլանի ծակեր, տիրածան, չեն թողած ճանավարմ կամոտ յան մարդ կատանի, ամա ծին անոթնե կոդում չկա օրքելա, Են էլ կտարնա վեր դևուն, կասա, արի, կեպան չմեներ, իմ ծին տնիz վեր կութիվին, արինք երթանք ասլանի բաղչեն, դևն էլ կգա, ինչախ մարդ ուլմ տնա ուրթևի վրեն, կարնի կիա ասլանի բաղչեն, ծին կթոնին բաղչեն, ասլանի ծակերն էլ կթոնի բաղչի մեջ, ու ինք տղեն կտաճամբաղ կերթա, մեկ տաշտմ կտեսնա, որ վարանեմ զարկուկ էտ տաշտի մեջ, քանի որ կերթա, էտ վարան ուր աչիչ հարեջեն կերանա, են էլ կասա, լավ, ցերեկ նստիմ, կիշեր երթամ, խեմ ինչ վարանա, որ իմ հարճվեն կփախի, ցերեկ կքնի, կիշեր կիրթա կխասի, կտեսի որ զա չկա վարանի մեջ, տարտակ վարան, կասա, պարքի մստակ քնիմ, խնգստանամ չում առավոտուն, հալբա տեսա վարանին տերմ կա, խլիսուն կտիսնա, որ իրեք մարդ են կողմեն կգան, էլ հիրարու կզանեն ու կտպեն, կգան, կխարցնա անչի իրարու կզանեք, ինու անքել կասեն, թե մերխեր մերերա, ինու մալի վրեն կկարվինք, քար չենք ինգիր, հետ էլ կասա, եկեք ծիքարը ծկեմ, ձեր խորմալի ինչա, դիրիք մեջտեղ, անու անքել կասեն, մերխոր իրեք պան կա, մեկ աներևուտ կլխանուած, մեկ սուֆրա, Մեկն էլ սջադա, լավ կասա, են կլխանացի մարիֆատն ինչա, են սուֆրի ու սջադի մարիֆատն ինչա, Եսա կլխանված, դու տնես քու կլող, էլ մարդ կե չտեսներ, Ենա սուֆրեն որ տնես քու խորեջ, ինչ ուզես, կգամիջ կուտես, Ենա սջադեն էլ որ նստիս բրեն, ասիս սջադա, զի արտար, դուար ուզես կե կարի կտանի դեն, Շատ լավ կասա, կացեք, իրեք քար պերեք տվեք իմ ծեր, ձե ասեմ, իրեք քար կպերեն կտան տղի ծեր, տղեն էլ սկարեր կթալա, կերթան կնգնի սարի տակ, են ասած, դե որ շուտ երթա քար մարի կա ըստա, որ մեկն ուզա կտամ ինուր, ինու անկացին քարերու հետև, տղեն նստա վեր ծածկոցին, սուֆրեն իդիր կոգ, գլխանոց իտիր կլող ասած, քենեք ուզեմ ծածկոց, զի տանես կավքով երկիր, բարկ ղիզա խանամի մոտ, աչ խպեցի պաց, Էջավ բարքխիզա խանամի տան առեջ, են կխանված կլող մարձենի չտեսիր, տեսնա որ բարքխիզա խանմ պերացեն կկախեն, են էլ թուր մեթալ չվան կտրեց, էտա կախողներն էլ զարմացան, թե չվան անչի կտրավ, ասին բնաշ չկա, անգամ էլ կախեն, կախեցին, Դորմել թուրեթալ կտրեց, ասին ջանեմ, եսի մարդ կա կկտրա, չվանի վրեն կազրելու տեղ կիրիվա, կասեն, աներևուտ կլխանուած կա եսա կտրողի կելող, մենք չենք տեսնա, ենի կկտրա, կանչեն, կասեն, մարդ դու ոն ես, ինչ ես, ինս ես, ջնս ես, պարի ես, ձեն տուր, ասած, Եսն եմ, անչի էտ աղջիկ կկախեք, զի ասեք, որ էլնիմ հերևան, ասին թե, էս աղջիկ կացեր, մեկ տղեմ խապեր,
Արեր, ըստղեն թողեր եկեր։ Տղեն էլ եկերա հիտև ենոր, խճամխին շատ նեղութենա ընգեր։ Տղի մեղած, մեր երկիր կրակ կթափի, էսա աղջիկ տկախենք։ Կասա, մկա օր տղեն կա ըստա, զաղջիկ չեք կախի։ Չէ, կասեն, ուղ տեղի մենք պան չինենք։ Տղեն էլ կլխանուած կարի, կտնացուած կերևա։ Ընտեղ աղջիկ տղին կճանչնա տղեն աղջիկին։ Էդ հուրեք ինչ որ խնդա աղջիկին կտանեն, ըստղեն պատիվ կպրնեն։ Թե 10 օր, թե 20 օր հիրարուխի հետ քեֆ ուրախութեն կինեն։ Տղեն էլ աղջիկին կասա, դե էլի երթանք մեր երկիր։ Աղջիկ կասա, ես կանամ եղիմ եղվնիկ, թրիմ, դու ինչ ղտիաս։ Տղեն էլ կասա, ես էլ խանգիստ կերթամ։ Դու ինչպես դերթաս։ Տղեն էլ կասա, ծածկված եմ կազի, օր թենստիմ վրեն, ասիմ զի տարիմ խորտուն, զի կտանի ընտեղ։ Տարնա տղեն կխարցնա, դու ընչի զի թողիր եկար, ես եկա ճամխներին քո նեղութեն քոշիցի։ Կասա, են մորտ որ աղվես աֆանդին է դուրքե, դու թալեցիր ոտած ճամբաղ, ես էլ հրկա թողի եկա։ Են ու աղջիկ դորիս կնստին ծածկվածը վեր։ Կասա, ծածկոց, զի տանես են աղջիկի խորտուն, որ ես դևուց ազատեցի, տարա ուր խոր տվի։ Աջ խփին պանան կգան վաճառականի տուր կեճին։ Կերթան տուն մսաֆր կեղի։ Աղջիկ օրեն կտեսնի, հիրարու վրեն կխնդանան։ Ընտեղ վաճառական շատ ենոնց պատիվ կպրնա, քանիմ ժամանակին տեղ կմնան։ Ընտեղ են կելնին, վաճառականից քանիմ խաթանգակին պաներ կարին կգան։ Կգան կախքեն կելին, կնստին ծածկոցը վեր։ Կասա, ծածկոց, զի տանես ասլանու ծակերու մոտ, իմ ծիուն։ Աչք խփեն պանան, բաղջի մեջ կիճին։ Տեսնա օրծին, լավացեր, իլերա հարճին ծին։ Ասլանի ծակերն էլ մեծեցած։ Ընտեղ կելին, երկուս ըսծին կխեցին, ու ասլանի ծակեր հետև կարին կգան խորտուն։ Նորեն խեր հուր ոզիրներ կերթան հարեջ, կպիրեն, 5-6 օր ուրենց քեֆ ուրախութին գենեն, երկնուց 3 խնձոր կնգի, մեկ ասողին, մեկ լսողին, մեկն էլ չլսողին։